Նայեք, ուրախալի նսեք ինչ կարևոր բան եմ ասում։ Պողոս առաքյալը գամաղելի ոտը սովորել է երկար տարիներ։ Եվ նա սովորել է սուրբ գիրքն սովորել։ Գամաղելի ոտը։ Եվ առաջադեմ աշակերտներից մեկն ա եղել գամաղելի դպրոցում։ Բայց այդ ամեն ինչը, որ սովորեց, նրան նրա կյանք այսպես եղավ։ Այդ սովորածը տեսեք ինչ արեց։ Առաջ հայրիչ էի, հալածող էի, չնամող էի, բայց ողորմություն գտա վանզի անհավատության մեջ չգիտնալով արի։ Երբ որ նա Սուրբ Հոգու դպրոցը մտավ, նա ոչ թե գամաղելի ոտը սովորած աշակերտ էր, Սուրբ Հոգու դպրոց ասեց նրան, որ հայրիչ ես դու, հալածող ես դու, չնամող ես դու և անհավատ մարդ ես դու։ Գամաղելի դպրոց սովորած աշակերտին, երբ որ ընդունվավ Սուրբ Հոգու դպրոցը, նրան ասեց, դու հայրիչ ես, հալածող ես, չնամող ես և անհավատ մարդ ես։ Բայց ինքը գիտեր, որ նախանձավոր փարիսեցի առաջադեմ մարդը։ Սուրբ Հոգու դպրոցը, աշխարհում այդ դպրոցը մտնող մարդը, նա հոգևոր լուրջ մարդ է դառնում։ Այն ինչ որ սովորացնում ենք ձեզ, դա մեր շնորհքը չի, դա Սուրբ Հոգու դպրոցը, ընդունեք, ոչ մի գրականությունից չենք օգտվել այսքան տարիներ, ոչ մի գրականություն մեզ առաջնորդ չի եղել կոմունակին, Սուրբ Հոգու դպրոցում սովորել ենք այս ճշմարտություններ, որ փոխանցում ենք ձեզ։ Գամաղելի ոտը սովորած մարդը, երբ որ Սուրբ Հոգու դպրոց մտավ, հասկացավ, որ ինքն թշնամող է, հալածող է, անհավատ մեկն է։ Այս Սուրբ Հոգու դպրոց ինչ հզոր դպրոց է։ Դրա համար սիրելներ, որպեսզի դու կարողանաք Սուրբ Հոգու դպրոցը ընդունվել, ես Սուրբ գրքից մի հատ համար եմ ուզում կարդալ, Եբրեցիս 11 գլուխ, վեցերորդ խոսք, Աստծու հավիտենական նպատակին հավատալ, Աստծու գոյության բոլոր մարդիկ էլ հավատում են, աշխարհի են ամբարիշտ մարդն էլ ասմա փառք ասում, որ փրկում մի բանից փառք տանի։ Այսինքն, եթե Աստծու հավիտենական նպատակին չես հավատում, դու իրան չես մոտիկանա։ Եվ մոտիկանում ես իրան, որ գտնես իրան, իրան փնտրես, զինք փնտրես, որ իրան գտնես ինքը, իր ամբողջ կյանքը, փառքը վարձատրում է քեզ, իր ամբողջ սերը, ամբողջ հավիտենությունը, իր լեզությունը տալիս է քեզ։ Եվ դու դառնում ես Աստծուն հաճելի մարդ։ Սա ճանապարհը, որ պիտի գնանք։ Հիմի ինչն է Աստծո հավիտենական փառքը։ Փորձենք այդ մասին մի փոքր խոսել, որպեսզի տեսեք ինչ է գրված։ Մենք գիտենք, մեզ սպասավորող հոգիներ համարում են հրեշտակները։ Վանզի հրեշտակին որուն սավ երբեք, դու ին որդիս ես, ես այսօր քեզ ծնա, դարձյալ ես անոր հայր պիտելամ, անիկայն ձի որդի։ Որ հրեշտակին ասե դու ին որդիս ես, ոչ մի հրեշտակին։ Ոչ մի հրեշտակի չասե դու ին որդիս ես, ես այսօր քեզ ծնա։ Եվ ոչ մի հրեշտակի Սուրբ Հոգով չի մեկրտի Աստված։
Բայց ինձ ու քեզ ստեղծել է իրանման իրանման որ մեզ ծնի հոգով դարձնի իրա որդին մկրտի սուրբ հոգով որ մեզ մեկացնի աստծու հետ եւ այս մասին աղոթելա մեր համար ոչ թե առաքյալները ոչ թե մարգարեները ոչ մի առաքյալի ոչ մի մարգարեի մտկով չեր անցնի աղոթել մեր համար դամյան Հիսուս մարդ դարձավ եւ աղոթ կարե որպես մարդ ի՞նչ աղոթ կարե ուշադիր լսեք կարծում եմ Բայց ոչ մի անանոնց համար կաղաչեմ, հապանով խոսքով բոլոր ինձի հավատացողների համարալ։ Ոչ թե մի անանոնց համար կաղաչեմ, անոնց խոսքով բոլոր ինձի հավատացողների համար։ Այսինքն մենք իրա խոսքով, առաքյալների խոսքով, իրան հավատացող մարդիկ ենք, այդպես է։ Ուրեմն այս աղոթքը նաև մեր համար է, հավատում ենք թե չենք հավատում։ Որպեսզի ամենալ մեկ լան ինչպես դուն ով հայրի մեջս, ես քո մեջ, որպիսի անոնքալ մեր մեջ մեկ լան, որպիսի աշխարը հավատա, թե դու գրկեցիր զիս, եւ այն փառքը, որ դու ինձ տվիր, ես անոնց տվի, որպիսի մեկ լան, ինչպես մենք մեկ ենք, ես անոնց մեջ, դու իմ մեջ, որպիսի իրենք կատարելան միության մեջ, եւ աշխարը գիտենա, թե դու գրկեցիր զիս, սիրեցիր զանոնք, ինչպես զիս սիրեցիր։ Աղոթելա, որ մենք մեկանանք Աստծու հետ։ Սա գրված կարդացի Հովանի 17 գլուխ 20-ից 22 համար։ Հովանի 17 գլուխ 20-ից 22 համար։ Ոս առաքյալը Կորինթացին եկեղեցու վիճակը տեսնելով այդ եկեղեցուն մի ուղիղ շատ խորը բան է գրում որտիսի այդ մարդկանց հավատքը կտրի երկագնդից եւ տեսեք ինչի ասում իսկ ան որ տիրոջ կմոտեկանա անոր հետ մեկ հոգի կլա մեկ հոգի Առաջի Կորինթացին 6:17-ը ասում է Տիրոջ ոչ թե մոտիկացեք ուղղակի լվացվելու համար, մաքրվելու համար, փոխվելու համար, այլ իր հետ մեկ հոգի լինել։ Նայեք, Աստված չի փոխվելու։ Աստված փոխվելու ենթակա չի։ Նավիդյան նույնն է։ Մենք պետք է փոխվենք։ Սուրբ սիրտ ստանանք, կոտրած խոնար հոգի ունենանք, մաքրվենք իրայնով, լվացվենք, ճերմգնանք, որ իրա հոգու հետ մեկանանք, մեկ հոգի լինենք։ Առաքյալները այս աղոթքին հավատացին։ Մի ուրիշ բան էլ ասեմ, որպեսզի ավելի խորը մեկությունը մտնի ձեր մեջ։ Ըստ Աստվածաշնչի մենք կարդում ենք Սուրբ Գիրքը Սուրբ Գիրքն ասում է որ իմի մարդը ինչ օգուտ տա Աստծուն մարդը մեղավոր է եկա մեղքերի մեջ մեռած հլը տեսեք ինչ ասում Սուրբ Գիրքը միթե մարդը կրնա Աստծուն օգտակարելալ Խելացի մարդը միայն իրեն օգուտ կենե։ Հոբ 32:2-ը։ Խելացի մարդը միայն իրեն օգուտ տալի, Աստուն օգուտ չի կարա տա։ 22 գլուխ Հոբի 22:2-ը։ Նայեք, սիրելեր, մարդը Աստուն օգտակար չի։ Հրեշտակները ինչքան էլ փառավոր է նրա փառքը երկնքից երկրից վերա, Աստված ոչ մի բանի կարիք չունի։
Եթե նա կարիք ունան, Աստված չի կարալի։ Աստված ոչ մի կանի կարիք չունի, ոչ մարդի կարիք ունի, ոչ ռեշտակի, ոչ էլ ստեզերքի։ Ոչ մի բանի կարիք չունի։ Հիմա ես ամբում ես են մարդն ասարքե, չէ՞, մի ես առանց ամբիոմի չեմ կարա ապրի, առանց ես միկրոֆոնի չեմ կարա ապրի, առանց սամալյոտի չեմ կարա ապրի։ Այսինքն Աստված ոչ մի բանի կարիք չուներ, ուշադիր լսեք, շատ կարևոր բան եմ ասում, շատ սա հոգու հայտնություններ եմ ասում ձեզ, սա մարդկը չի կարա ձեզ խորհի, Աստված ինքան բարի է, նրա բարության սահման չկա, ասեց մի էյակ ստեղծեմ, իմ ամբողջ փառքս, կյանքս, լեյությունս, ամեն ինչը պարգևեմ նրան, սա Աստծու հավիտենական նպատակն է, հասկանում եք սիրելեր, պարգևեմ նրան, եւ տեսեք Սուրբ գրքի մեջ ինչ է գրած, մեր սիրելի Հիսուսը իր առաքյալների միջոցով գրել այս խոսքերը, որպեսզի մենք, այսինքն ճանշնալ Քրիստոսի սերը, որ գիտության գերազանցն է, որպեսզի լցվիք Աստծո ամեն լիությունով։ Եփեսացի 3:19 Այսինք Աստծո նպատակն է, միակ ստեղծի, այդ էակի անունը դնի մարդ, ստեղծի իր նման, որ իր ամբողջ լիությունը պարգևի մարդի։ Սա Աստծո հավիտենական նպատակն է։ Ցույց տամ, որ հավիտենական նպատակն է։ Որ մեզ փրկեց, Սուրբ կոչումով կանչեց, ոչ թե մեր գործերին նայելով, հապարի նախասամանության շնորհքին նայելով, որ Քրիստոս Հիսուսով մեզի տրվեցավ հավիտենական դարերից առաջ։ Պողոսը նեղության տառապանքների մեջ այս հայտնության խոսքը հայտնում է Սուրբ Հոգին և ինքը նամակագրում Տիմոթեոսին։ 2 Տիմոթեոս 1:9 Որ Տիմոթեոս հավիտենական դարից առաջ, մարդկություն ընդամենը 60 տարի, 4000 տարի եղել է, 40 տար եղել է մեր թվարկություն, 20 տարի լսի 60, հիմա հետ մենք 77-րդ տարը, 70 տարը որտեղ, հավիտենական դարերից առաջ, դա միլիոն չէ, միլիարդ չի, նոնիլիոն չի, դեկիլիոն չի, հեպտիլիոն չի, հավիտենական, հավիտենական դարերից առաջ, Աստծո հավիտենական նպատակը, քեզ ստեղծելա, որ դու իրա հետ մեկանաս, իր ամբողջ լիությունը քեզ տա, իր ամբողջ փառքը քեզ տա, ամբողջ սրբությունը քեզ տա։ Եվ Հովանի 17:26-ում գրած է, ասում է, պիտի ճանչեմ ձեզ, այն սերը, որով Հայրը սիրեց ձեր մեջ լի, ես էլ ձեր մեջ։ Աստծո նպատակը, այս հավիտենական նպատակին, եթե դու չհավատացիր սրտանց, Աստծուն հավատալ, որ կա, հավատալ նրա հավիտենական նպատակին, եթե այդ նպատակին չես հավատում դու պատկերացրեք, հիմի մեկը աղոթում է, Տեր Աստված, լսեք, սենց աղոթողներ կան, Տեր փրկի ինձ, բեղքը խղճա, ինձ դերին, սենց աղոթ կանում, չէ, իսկ ես մյուս ուրուշ աղոթ կանում, Տեր, ինչ ուզում ես արա, ինչպես ուզում ես կոտրիր ինձ, ինչպես ուզում ես սասրա ինձ, ինչպես ուզում ես մաքրի ինձ, ինձ մեկացրու քո հետ։ Այս երկու աղոթները խիստ տարբեր են, իրար թե ոչ, մեկը ուզում է լոկ փրկվի, մեկն էլ ուզում է Աստծո հետ մեկ հոգի լինել, սրանց հավատքը նույնն է, հարց են տալիս ես, օրինակ ես
Ես նորույթ, ես նորույթուն չի ինձ համար։ Երբ որ առաջի անգամ կարդացի Հովանի ավետարանը, Սուրբ Հոգին կանգնեցրեց, ասեց. Աստված ուզում է քո հետ մեկանալ։ Սուրբ Երրորդության հետ։ Դու մեկություն պետք է ունենաս, եւ սրա համար հատուկ աղոթել է Հիսուս։ Հիսուսի աղոթքը հավիտյան կատարված է։ Ես մի ցույց տամ Սուրբ Գրքի մեջ։ Առաքյալները հավատացին այդ աղոթքին, հավատացին Աստծո ավիդենական նպատակին, եւ նրանք մեկացան Աստծո հետ։ Այսօր շատերը որոշ մարդկանց հետ ուզում են մեկանալ։ Դու գիտեք ում հետ եք մեկանում։ Մեկանում եք մի էակի հետ, որ ոչնչություն է։ Մեկանում եք մեկ էակի հետ, որը ստության մայրաքաղաքը։ Մեկանում եք մի էակի հետ, որ քեզ փորձության ժամանակ դավաճանողը։ Դու մեկացեք մեկի հետ, որ հավիտյան նույնն է ու չի փոխվում։ Փառավորեք նրան։ Փառավորեք նրան։ Ձեր սրտում փառք տվեք, որ ձեզ ստեղծել է իր նման, որ դուք մեկանաք իր հետ։ Այս ճշմարտությունը, սիրելի, ես զարմացել եմ։ Աստված, դու իմ հետ, ես երկի արարիչ, դու ուզում ես իմ հետ մեկանալ, սա քո նպատակն է, սա քո ծրագիրն է։ Դրա համար իրավորդին չի խնայել, իրավորդին մորթել է, որ ես ու դու մեկանանք իր հետ։ Մեղքը չի խանգարում Աստծուն, իրավորդու այրունով, իրավորդու մահով մեղքը դատապարտել է, որ քեզ կյանք տա։